Ծանոթացեք, Ջերալդն է, Հելոուինի մարդասպանը։ Նա հայտնի դարձավ այն բանով, որ Հելոուինի օրը սպանեց անչափահաս աղջկա, 9-ամյա Էնը Վիսկոնսինի բնակիչ էր, ով Հելոուինի տոնի ժամանակ տներով էր շրջում և կոնֆետներ հավաքում։ Ցավոք, այդ տներից մեկը դառնում է Ջերալդի տունը, որտեղ տղամարդը նրան հրավիրում է ներս կոնֆետներ տալու համար։ Աղջկան սեռական բռնության է ենթարկել, որից հետո նրան սպանել, մարմինը զիբիլի տոպրակով նետել աղբամաներից մեկը և 9 ամիս անց նոր բացահայտվել է գործը և նա 9 ամիս անց ընդունել է իր մեղքը։ Նա դատապարտվել է 38 տարի և 6 ամիս ազատազրկման, սակայն մի քանի տարի անց բաց է ազատվել լավ վարքի համար։ Հետո նորից ձերբակալվել, այս անգամ կրկին երկար տարիներով, այն պատճառով, որ պայմանավորվածությունը ոնց որ չի պահել դատարանի հետ։ Այսպիսով 2022 թվականի փետրվարին ընդունվեց դատավճիռ, ըստ որի նա պետք է ցմահ մնա բանտում։ Սիրելի երեխաներ, Հելոուին խաղալիս զգույշ եղեք։